Բարեցի սարգելի հայրենակիցներ, ուղի եթերում նոյան տապանի բացում ենք փակագծերը հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր նոյան տապանի տաղավարում հյուրընկալել եմ գրող, հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանին և աշխարհահռչակ տենոր Վահրամ Թադևոսյանին։ Բարևձե հարգելի հյուրեր, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Տիկին Ասատրյան, այսօր դուք Վահրամ Թադևոսյանի հետ եք, այս վերջերս կարծես թե հայտնություններ եք անում, բացահայտումներ եք անում և բերում եք մեր տաղավար մարդկանց, ովքեր ինչ-որ տեղ համախոհ են ձեզ հետ, հատկապես հայրենիքի, հայրենասիրության հետ կապված, հայրենիքի հետ կապված, կխնդրեմ նաև ներկայացնել Վահրամ Թադևոսյանին և ինչու նա այսօր ձեզ հետ մեր հարթակում է, բայց առաջինը գուցե հիշենք, որ մայիսի 8-ի լույս մայիսի գիշերը մեր հաղթանակների տոնն էր և ես ձեր մոտ գրառում կարդացի, որ այս վերջին հաղթանակները ամեն դեպքում, որը որ մենք տոնում ենք, համարում ենք, որ նսեմացված հաղթանակներ են։ Ցավոտ է, բայց բոլոր դեպքերում այսօր 10-ն է, սիրելի հայրենակիցներ, նախ ես ողջունում եմ ձեզ կրկին ձեր հետ հանդիպելու համար, անցյալ անգամ էլ ես ձեզ ասացի, որ ես ուզում եմ անպայման եթեր բերել ձեզ, ներկայացնել ազգի համար ոգու, ստիմուլ հանդիսացող այն անհատականություններին, որոնք կարող են այսօրվա այս թմբիրից մեր ժողովրդին արթնացնել։ Այո, երեք տոն պետք է լիներ մեր եռատոնը, բայց մեր սրտի մեջ այդ թախիծը նստած էր, օրինակ ես հրավիրված էի Արմավիրի ռազմամարզական ուսումնարան մեր քաջորդու հերոս հայորդու Ալբերտ Հովանիսյանի հոր հետ միասին գնացինք և մասնակցեցինք այդ միջոցառմանը, միջոցառումը ավելի բարձր մակարդակով էր կազմակերված, ուսանողների սաների ոգին բարձրացնող երևույթ էր, բայց հետ վերադարձին, երբ աչքս ընկավ Եռաբլուրին, որը արդեն մոտենում էր ճանապարհին, երթևեկելի ճանապարհին, և այդ բոլոր բաները տեսա միանգամից կարծես ջուր մաղվեց իմ հոգու դաշտի վրա, այն թույլ ժպիտների վրա, որոնք ես ապրեցի լինելով երիտասարդների կողքին։ Ինչն է խնդիրը և ինչն է ինձ տրամադրել, որպեսի մեր սիրելի Վահրամին այսօր ես ներկայացնեմ ձեր հանդրությանը Մարիի հետ միասին, նույն անտապանի բարյասկամությամբ, հաճությամբ, ուրեմն սովորաբար ինքս պրպտում եմ հայ ժողովրդի մեջ, ինչպես որ ծաղիկ հավաքող, հազվագյուտ ծաղիկներ փնջող այն անհատականությունը, որը դուրս գալով ծաղկավետ դաշտի մեջ որոնում է այն ընտիր ծաղիկներին, որոնք իրենց գույնով ու համով, իրենց տեսքով, հոտով կարողանում են սպեղանի լինել մարդկանց համար։ Ահա այդ սպեղաններից մեկ անցյալ անգամ Սարգիս Ծատուրյանն էր, հրաշալի տաղանդավոր հայորդի, այսօր մեր բացառիկ ձայնի տեր, Լուչիանո Պավարոտի նման, մեր Լուչիանո Պավարոտին է նա, մի ազնավորություն, որի արժեքը դեռևս հայ ժողովուրդը այս իր ծանր, իրարամերժ այս երևույթների ներքո չի կարողանում իր բարձր գնահատականը տալ, արժևորել։ Ինչը ստիպեց, որովհետև տարիներ շարունակ Վահրամը նախ Իսպանիայում էր, որովհետև մեր մեջ կա մի հոգեբանություն, կար այն ժամանակ, կար նաև այսօր, մենք մեր արժեքները չենք գնահատում, այն չափով, ինչ չափով որ նրանք կան, թերևս մենք հաճախ մեզ սփոփում ենք, որ հայ ժողովուրդը տաղանդավոր է, շատ տաղանդավոր է, յուրաքանչյուր երրորդը կարող է պայծառ աստղի պես փայլել, բայց այդպես չէ, մենք ունենք եզակի երևույթներ, այդ եզակի երևույթները այն փայլուն աստղերն են երկնքում, որոնք այդ մութ գիշերներին լուսավորում են և մեզ ուղղորդում ճիշտ ճանապարհի։ Եվ ահա Վահրամ Թադևոսյանը վայելելով Իսպանիայի օպերային առաջի տենորի բարձր կոչումը, բազմաթիվ համերթներով հանդերձ գալով աշխարհի տարբեր բեմերում, արժանանալով բազմաթիվ պարգևատրումների և մեծարանքի խոսքերի, անձամբ իրենից եմ լսել
մեր տարբեր հանդիպումների ժամանակ, որ սակայն այս ամենի մեջ հայրենիքը կանչում էր նրա։ Եվ նա վերադարձավ հայրենիք, ճիշտ է, պարբերաբար այցի է գնում, նաև Իսպանիա է գնում, որովհետև այնտեղ է քաղաքացի է, այո, բայց եկավ հայրենիք։ Հետաքրքիր այն էր, որ Վահրամին ես տեսա տարբեր բեմերում, տարբեր հանդիպումների ժամանակ, լինելով այդ բարձրության, այդ աստիճանի, այդ տաղանդի կրողը և դրա գիտակցողը, նա ոչ թե գոռոզամտորեն միայն գնում էր, ինչպես մեր շատ երգիչներ էին անում, այդ էլիտար կոչված հատվածի համար երգելու, այ ցանկացած պահի որևէ տեղ, որևէ հավաքույթ, ուզում է 10 հոգի հավաքված լինեին, ուզում է 100 կամ 1000 մարդ, նա այնտեղ երգում է։ Եվ այսօր իհարկե դուք կվայելեք նրան, բացի պրոֆեսիոնալ երգիչ լինելուց, պրոֆայլուն տենոր լինելուց, նա նաև շատ մեծ հայրենասեր է։ Նրա հետ ունեցած բազմաթիվ խոսակցությունների ընթացքում ես հասկացա, որ այո, մենք շատ բան ենք կորցրել մեր հայոց պատմության մեջ, մենք ազգությամբ հոգևոր ազգ ենք, հոգևորը դա մեր մշակույթն է, եթե մենք հեռացանք մեր հոգևոր լինելուց, մենք կորցնենք և ազգ, և պետություն։ Հոգևորի մեջ դրված է ազգի իմաստությունը, նրա ինքնաճանաչման կարևոր հանգամանքը, որտեղ ազգը եթե չճանաչեց իրեն, հեշտությամբ կկորցնի իր հայրենիքը, իսկ նա ինչպես է ճանաչել, մենակ իր հոգու շնորհիվ։ Հետևաբար այս հոգևորի կարևորությունը բարձր գնահատելով և հաշվի առնելով այն կարևոր իմաստությունը, որ երաժշտությունն է, երգն է, որ աշխարհի միակ լեզուն է, որ համախմբում է մարդկանց, ես գտնում եմ, որ անհրաժեշտ եմ գտնում, որ դուք այսօր նաև լսեք մի անձնավորության, որը հայ ժողովրդի համար իսկական, իրական գանձ է, բացառիկ գանձ, թող չվիրավորվեն մյուս տաղանդավորները, նրանց հերթն էլ կգա, օրինակ մենք ունենք Բարսեղ Թումանյան, ինչպես են գնահատում նրան, այդ հզոր, հսկային, այսօր մատնված է անտարբերության, չի կարելի, ես խոստանում եմ սիրելի Մարի, հաջորդ հանդիպմանը երևի թե խոսեմ իր հետ և նաև այս արձագանքից հետո մենք նրան էլ կհրավիրենք մեր, մենք հայերս որպես ժողովուրդ պարտավոր ենք մեր տաղանդավոր զավակներին մեծարել, լավ հիշեք և մի մոռացեք մեր մեծ շանսոնին, որը ամբողջ Ֆրանսիայում և ամբողջ աշխարհում բարձրացրեց հայկականության երևույթն ու նրա ոգին, այդ մեծ հզորության մեջ նա նաև մեծ հայրենասեր էր, նրա հեռանալուց հետո կարծես թե հայրենիքից ինչ-որ մի մեծ բան պակասեց և իրոք պակասեց, եկեք մենք այդպիսի մեծերին այնպես մեծարենք, այնպես հովանավորենք, ազգաբար, հայրենասիրաբար, որդու նման, բարձր գիտակցությամբ, որպեսզի նրանք կարողանան աշխարհով մեկ տարածել, բարձրացնել հայկականությունը և ցանկացած պրոցեսներում, դիվանագիտական հարաբերություններում և այդ տեղերում նրանք ապացուցեն, որտեղ ժամանակն անցնում է, ժամանակը մոռացությանը տալիս։ Անցյալի մեր ներկայացուցիչները այսօր մեր կողքին չեն, այս նոր ժամանակը պահանջում է նոր հերոսների, նոր անձանց, որոնք կարող են նորովի ներկայացնել Հայաստանը որպես երևույթ, որպես պետություն։ Սա է խնդիրը։ Պարոն Թադևոսյան, ինչպես ասեց Տիկին Ասատիրյանը, մենք կվայելենք ձեր կատարմամբ որևէ երգ, բայց ցանկանայի առաջինը խոսել համահայկական օր ներքի մասին, Տիկին Ասատիրյան, որը ձեր բառերով է գրված։ Այո, ես հիմա կներկայացնեմ, այդ համահայկական օր ներքը գրվել է Սփյուռքի նախարարության պատվերով ժամանակին, երբ Հրանտ Հակոբյանն էր այնտեղ, մենք գրեցինք այդ երգը տարբեր բեմերում, այդ ժամանակ գնում էր Արիտուն միջոցառումը ծրագիրը Հրանտ Հակոբյանի ղեկավարությամբ, սփյուռքահայեր էին հավաքված և Սունդուկյանի անվան պետական թատրոնում հնչեց այդ երգը ժողովրդական երգչուհի Անահիտ Սահակյանի կատարմամբ։ Եվ այնուհետև, երբ Սփյուռքի նախարարությունը որպես այդպիսին վերացավ, այս երգը պարբերաբար տարբեր միջոցառումների ժամանակ հնչել է, բայց չի ունեցել այն հնչողությունը, ինչ այսօր մենք Վահրամի հետ մեկ անգամ լսեցինք միասին, և ես խնդրեցի, որպեսի Վահրամը իր հնչեղ ձայնով դա ներկայացնի և մեկնի աշխարհին, և շնորհակալ եմ իրեն, որ նա
հնչեցրեց, այսօր կլսենք, թե սիրելի Վահրամ, մենք այսօր մեր ժողովրդին կպարգևենք օր ներքը, նրա տեղադրված է YouTube-ում, ովքեր որ ուզում են լսել, արդեն հազարից ավել դիտորդներ ունեցել ընդամենը այս երկու օրվա տեղադրման ընթացքում, այնպես որ սիրելի հայրենակիցներ, ես կարծում եմ, որ սա մեծ պարգև է մեր կողմից, մեր սիրելի ժողովրդին։ Լսենք ձեզ։ Կատարում։ Կատարում կամ եթե խոսք ունեք ասելու կարող եք խոսել, որից հետո կատարում։ Շնորհակալ եմ գտնվելով այստեղ եւ Ռուսաննա Սատրյանի կողքին եմ, իմ լավ մեծ բարեկամի, իմ հոգեկից ազնվորության, մենք հայերս ունենք մեկ ընդհանուր հոգևոր լույս, որը առաստուց է եւ այդ հոգևոր լույսը մեզ բոլորիս միաբանում է։ Եթե մենք հայ ժողովուրդը կորցնում է հոգևոր լույսը, ուրեմն սկսում են շատ խնդիրներ, հակամշակութային, այո, արդեն գալիս են շատ խնդիրներ, միմյանց չհասկանալու, լավ չվերաբերվելու, մի խոսքով ես միշտ բարետես եմ եւ այդ հոգեբանությամբ միշտ պայքար եմ մղում, որպեսզի մեր ժողովուրդը միշտ կարողանա հոգևոր լույսով ապրել, գնահատի իր ակադեմիական առաջի հերթին արվեստը, որը ազգի դեմքն է, առաջի հերթին մեծ դասական արվեստը, դա կլինի անգամ մինչև թեկուս հայ գուսանական արվեստը, որ համարում եմ ես դասական արվեստ, առաջի հերթին ջիվանից սկսենք, եւ այս սերունդը, որ գալիս է, թեկուս արտ երկրներում պայքար եմ մղում, որպեսզի լինի հայապահպանություն, այսինքն այսպես թե այնպես լինում են, ասիմալացվում են ցավոք սրտի, բայց այն ազնվորությունները, ովքեր կարողանում են արժեքներ արդեն գնահատել, ազգային արժեքներ, առաջերտին իրենց տեսակը եւ իր տեսակի մեջ նաեւ այդ բաղադրության մեջ նաեւ կապ ունի իրենց հոգեվորը, հոգեվորը եւ տեսակը, դա նույն դիմագիցն է, այսպես ասեմ, որ ընդհանուր մտնում է հենց արմենական տեսակի հոգևոր լույսի մեջ։ Եվ հույսով եմ, որ կպահպանվեն եւ անգամ դրսում, այսինքն սփյուռքում մեր հայ ժողովուրդը պետք է միաբանվի անպայման հոգևոր լույսով եւ կարողանանք եւ գոյատևել եւ կյանքի ուղղությունը մղել դեպի հաղթանակ։ Հաղթանակը դա, այսպես ասեմ, ընդհանրացված դա միաբանությունն է, միաբանության մեջ, եւ ամբողջ ուրախ եմ, որ ամբողջ իմ կրթությունը նաեւ ստանալով այստեղ առաջի հերթին, նաեւ Միլանում, Միլանի Լասկալայում, ակադեմիայում եւ շատ տեղեր, ուրախ եմ ցույց տալով, ներկայացնելով արտ երկրի ու կնդրներին մեր հայոց, ուրեմն մշակութային գենական կոդերը, որտեղ նաև իմ մեջ գտնվում են ազգային գենակոդեր, որտեղ մենք սիրում ենք ասել, ահա տեսեք, հայրիկին է, կողմն է, կամ պապիկին է, կամ այս կողմ, բայց ես դա գլոբալ անվանում եմ ազգային գեն, ազգային գեները, դրա համար ասենք կան ժողովուրդներ, մի քիչ կներեք, քոչվորային, որը իրենց այդքան էլ դուր չի գալիս այդ հզոր գեները, բայց մենք ինչքան միաբան լինենք, ինչքան ուժեղ լինենք, ինչքան հանրահայտ լինենք, ներկայացնելով մեր ազգային լույսը մեկ երկ արվեստի մեջ, կարող է կուտակված լինել բոլոր հայերի, ուրեմն եւ ամբողջ կենսագրությունը, մտածելակերպը, հոգեբանությունը։ Այո, եւ ուրախ եմ այն մարդկանց համար, գնահատում եմ, որոնք ճանապարհ են հարթում մեր նման ազնվորություններին, որ մենք արդեն գալիս ենք դեպի կատարելագործություն եւ կարողանում ենք արժանավոր լինել, ներկայացնել մեր հայ ազգը։ Հիմա լսենք ձեր կատարումը, որից հետո շարունակենք։ Ես մի հատված լավ կկատարեմ մեր շատ սիրելի Ռուսաննայի բարերով գրած օր ներքը, համահայկական. Հող հայոց ուխտավար սրբազան, աբետյաս երգիր մեր Հայաստան, զավակներ թամայն աշխարում, մասունքներ փրկված հայության,
Ուրճախենք տունես դու մեզ կանչում, մեր ոգուլուս աշող հանգրվան։ Հայաստան երգիր իմ նայրյան, Արարատնես դու մեր փրկության։ Վերարնիր սպյուրքով և արցախով, հանուն մեծ ազգի միասնության։ Քովանով, Սևանով, Հավերժիր դու խաչ մեզ հայության։ Հավատքի մայր տաճար, դու հայոց լեզվի քարեմացիան, Հայաստան, Հայաստան։ Շնորհակալ ենք կատարման համար։ Տիկին Ազատարյան, երբ գրեցիք այս օրհներգը, պատկերացնում եք, որ մի քանի տարի հետո այս կարգավիճակում ենք հայտնվելու։ Իհարկե չէ, ես երբեք չէի մտածի, որ Արցախը կհանձնեն։ Հիմա ասում եմ կհանձնեն, որոշակի հատված դեռևս ես ճակատագրորեն պայքարում է իր գոյության համար, բայց մտքիս ծայրով անգամ չէր անցնի։ Տեսեք, ես այնտեղ ոչ միայն Արցախի անունն եմ շոշափում, մինչայլոց այս երկի մեջ բոլոր սիմվոլները օգտագործել եմ։ Աշխատել եմ նախ բալվանքի վրա, սկզբում երաժշտությունն է գրվել, հետո նոր երգի վրա եմ աշխատել։ Աշխատել եմ, տեսեք, Վանի անունն եմ տալիս, Արցախի եւ այլն։ Հայկական հիմնը, մեր այն հիմնը, որ այսօր կա, ես չեմ երկնչում ասելու, որ այդ հիմնը մեզ տարավ տկարության, այդ հիմնը երգելուց խեղճանում ենք մենք։ Կարծես թե մեր այդ դժվար ճակատագիրը այդ դրոշի նման կանգնում է մեր աչքի առաջ, մենք պետք է հզոր ոգի տանք մեր ժողովրդին։ Տեսեք, ինչու այսօրվա այս հոգևոր մեր զրույցի հիմնական թեման մեր ժողովրդի, մեր ազգի հոգևոր առանձնահատուկ տեսակին է վերաբերվում։ Երբ ազգը, ասում են, հոգևոր իր կոչումից, որովհետև ամեն ազգ այս բոլորակի վրա ունի իր առաքելությունը, մենք գիտության, ստեղծագործության որակ ենք, ինչու մեր գրերի մեծ ուսուցիչը, իհարկե նաև հայ գրերը շատ վաղուց են եղել, նա վերականգնեց այդ ամբողջությունը մեզ Ռոֆ Մաշտոցի, առաջին հայերեն գրավոր խոսքը ճանաչել զիմաստություն և զխրատ իմանալ զբանը սանճալ։ Մենք իմաստության պատվիրեց, այդ պատվիրը ժառանգականորեն տվեց, ամեն մի ազգի իմաստուների թողած ժառանգական խոսք, պատվեր, երևույթ, դա պետք է դառնա մեր համար, հայ ժողովրդի, դրա ներկայի և ապակայի համար օրենք դառնա, սիրելի մարի։ Այդպես է, եթե մենք չտիրապետեցինք այդ իմաստությանը, մենք մեզ տեր չենք լինի։ Մենք այսքան բոլորս գովում ու գովերկում ենք Նարեկածուն, հպարտանում ենք նրան, նա սրպատասվեց, Նարեկածին ինչ էր, Նարեկածին բարձրացրել էր հոգու մաքրության խնդիրը, հոգին կատարելագործելու խնդիրը, ինչու, որտեղ եթե հոգին կատարելագործված չեղավ, ինչպես որ այսօր չէ, թմրամոլությունը կշատանա, այն մյուս անբարով արտբարքերը կշատանան, պատերազմի դաշտում չգիտած կցելով հողի արժեքը, տարածքային արժեքը, զինվորը դաշտը կլքի, ընկերոցը չդավաճանի, հրամանատարը ճիշտ քայլերի չի գնա, կնկարահանի եղածը կուղարկի թշնամուն և այլն։ Այսինքն հոգևոր կրթությունը բերում է ինքնաճանաչման։ Խնդիրը այս է մեր բոլոր թերությունների անընդհատ ամեն օր, գրեթե եթե որևէ մեկը չասես, ամեն լուսաբացի գրում եմ հայկական միասնության մասին։ Միևնույն է, որքան էլ ասես, եթե այդ միասնությունը հոգևոր գիտակից հենքի վրա չի դրվում, որ այդ միասնությունը իր տեսակը, իր ժառանգությունը կորցնելուն է վերաբերվում և պահպանելուն է վերաբերվում, մենք չենք կարող հասնել միասնության։ Այդպես էլ այդ միասնությունը կմնա այսպես օդի մեջ ասող մի բան, և մենք չենք կարող հասնել իմաստության։ Այդ տեսեք, նույնիսկ ժամանակին Հիտլերը, երբ որ պայքար էր մղում աշխարհը գրավելու համար, նա դիմում է գերմանացի ժողովրդին և ասում է, եթե գերմանացի ժողովրդը չսովորի ինքնապաշտպանել, ժամանակը կգա, որ նրանք կվերանան աշխարից։ Հիմա ես չեմ ուզում ասել, որ եթե հայերը չսովորենք մեր ինքնապաշտպանությունը, իսկ ինքնապաշտպանությունը առաջանում է ինքնաճանաչումից, ինքնաճանաչումը առաջանում է
հոգևոր խորություններից եւ զարգացածությունից։ Թվում է, թե որ մարդիկ տարաճանաչ չեղան, արդեն գրագետ են, կարող են նստել, պաշտոններ վարել եւ այլ եւ այլ։ Յուրաքանչյուր պաշտոնյա, ով որ դստում է այդ աթոռին, նա ոչ թե պաշտոնյա է իր համար, իրեն ճոխությունները ավելացնելու, իր, չգիտեմ ինչ, այո, այդ ամեն ինչին հասնելու համար, այն նստում է, որպեսզի կատարի իր ազգի այն կիսատ, այն չկայացած, այն երևույթները լրացնի, վերստեղծի, շարունակի, փնտրտուք ունենա անցյալի այն չկատարվածների համար, որոնք բերելու են ազգին կատարելության և փրկության։ Այստեղ է, որ ինքնաճանաչման բացակայությունը բերում է այն բացակայության, այն կեսի, այն պարտության պատճառը, որը կրեցինք մեզ այս տարիների ընթացքում։ Ինչ խոսք, այո, անցյալում էլ թերություններ կային, շատ թերություններ կային, որ բոլորովին մենք միայն 37 թվականը, եթե վերցնենք այդ անհատի պաշտամունքի ժամանակ մեր բազմահազար մտավորականության և ժողովրդի ջարդը, դա բավական է մեզ, ես չեմ խոսում հայնական պատերազմի մասին, որովհետև հայնական պատերազմը, որը միջայլոց լավ էր, այս երեկելի բավականին մարդիկ կային, որոնք չէին մոռացել նրա նշանակությունը, նրանով է մեր մոտ այսպես ներելի, հաշտվելի, ասում են, որ 300 000 մարդ է հայորդորեն զովել, դա հարասվեց նրանով, որ 42 թվականին Թուրքիան սարսափելի լցրել էր իր զորքը հայկական սահմանի վրա և մենք նպատակ ունեին Հայաստանը ընդհանրապես բնաջնջել, այն Պարվի Սևակի ասացի նման, թողնել մեկ հայ, այն էլ թանգարանում, այս իմաստը կար, հիմա մեկ ուրիշ ազնավորություն, մեկ ուրիշ ագա անկուշտ ազնավորություն, որը ձեռնացու է շրջակա պետությունների համար, շրջակա գերտերությունների շահերի կամակատարն է դարձել, նա թվում է, որ կկարողանա Հայաստանը հասցնել այդ դաժան վիճակներից մեկին, դա չի բացառվում, և նա մեր խաղաղություն կնքող չի, նա անվերջ պահանջում է, իսկ երբ անվերջ պահանջում են ու այդ պահանջները դու կատարում ես, նա էլի, նա ագահ է, նա չի բավարարվում, նա ծրագիր ունի, թուրանական ծրագրի խնդիրն է դրված, գայլային հատկություն, այո, ազնիվ պետք է լինել և խոստովանել բոլորս, ինչու չենք մենք ասում, որ դրված է թուրանական Ալթայ գաղտնաբառով թուրանական խնդիրը, թուրքալեզի պետությունների միացում, Հայաստանը որպես այդպիսին այս տարածքից հեռացում, Ադրբեջան, Թուրքիա տարածքային ամբողջականություն դարձնելու և այլ խնդիրներ, որն է հայրիս խնդիրը, չէ որ և այսօրվա Թուրքիան, այո, ես համարձակվում եմ ասել, այսօրվա Թուրքիան նստած է հայկական տարածքների վրա, մենք չմոռանանք, որ հայկական 15 գավառներից մենք ինչ ենք ժառանգել, այս փոքրիկ 14-րդ գավառը, 15-րդ գավառը Արցախն էր, որը այսօր դրա վրա թափները դրեցին և վերցրեցին 5-8 երկրների, հետո ես ուսումնասիրեցի, որ ինքը 8 երկրներից էր զենք գնել, վերցրել Ադրբեջանը, և այդ երկրները անխնա գնացին նրան, որ ստեղծեցին մեր համար այս դաժան ու աններելի երաբլուրի գոյությունը այսօր, որը հայ ժողովրդի համար խոցի պես նստած է, մենք այնքան չենք մոռանա, հայերս իմիջայլոց, ասեմ սիրելի հայրենակիցներ, ես մի քիչ ուզված եմ, որովհետև երեկ մասնակցել եմ, երեկ տեսել եմ, և այդ բոլորը ինձ վրա շատ ծանր տպավորություն է թողել, որովհետև ես գրեցի Շուշի վիպերկը, Շուշի վիպերկի շնորհանդեսը եղավ Շուշիում, շատ բարձր մակարդակով, և Շուշիի պատվավոր քաղաքացի եմ եղել, և խոր ցավ ունեմ նրա հանդեպ, որ այդ մեր հրաշք ծաղկունքը նորից անցավ թուրքերի ձեռքը, ինչպես կարող էր Տիգրանակերտը, Տիգրանը լիներ, բա այսպիսի բան կլիներ, Տիգրանը երկրորդը, այո, չէր լինի, իհարկե չէր լինի, Տիգրանակերտը մենք գտանք, փոշիների միջից հանեցինք, այսօր թուրքերը նորից գնացին տիրացան, որտեղ է ձեր նամուս թասիբը, այդ ինչպես եղավ, որ այդ պարտությունը կրեցիք, ճիշտ է, ձեզ պարտադրեցին, բայց այդ ինչ փնթիություն էր պատերազմի ժամանակ, ոչ մեկը շունը տիրոջը չէր ճանաչում, պատերազմը ինչպես միշտ մեկը պետք է ղեկավարի, երկիրը պետք է ունենա մի հրամանատար, ոչ թե գերագույն գլխավոր հրամանատարը, այլ գլխավոր շտաբի պետը, և այն միակը, որը անգիր տիրապետում է ոչ միայն տարածքներին, տարածքներին մաս առ մաս, ահա այս բոլոր երևույթները ես իհարկե սրանց մասին ժամանակին գրել եմ ինյուսական թվականներին, հայկական Արցախյան ազատամարտի մասին, դա մեր աստեղային ժամն էր, մենք այն ժամանակ հաղթանակ տարանք, որտեղ իմ ու քոն չկար, իմ ու քոն, իսկ
այս պատերազմ 44 օրայում արդեն իմ ու քոնն էր, մարդիկ այդ գիտակցությունը չունեին երկիրը պաշտպանելու, թե ու մեր թե Արցախը գրավել են, Արցախը էլի այդպես էլ կմնա, ոչ, նախ եւ առաջ, այո, արժեքները երբ որ ձեռք եք բերում, պատերազմը խաղալիք չէ, ձեռք բերածն էլ խաղալիք չէ, ձեռք բերածքը տարածք է, հայրենիք է, ազգ է, այդ դրա համար պետք էր պայքարել, մենք այդ ինչ էժան ձևով տանուլ տվեցինք, բայց այդ 30 տարիները հիմա անցավ, մենք այդ հաղթանակը տարանք, ինչպիսի ճոխությամբ էինք նշում, ես Սերատունը ամեն մայիսի 8-ի, ես եթեր եմ հրավիրված եղել, կարդացել եմ Շուշի վիպերկը, Նարեկ Մարկարյանը առանցին այդ վիպերկը կարդացել է, ես ամեն պատեյարիթին դա դնում եմ սոցցանցերում, որպեսի մարդիկ կարդան, ոգի ստանան, որպեսի կարողանան պայքարը շարունակել. Սիրելի հայրենակիցներ, այո, ես ասում եմ իրական ճշմարտությունը, եւ այդ իրական ճշմարտությունը այսօր վերհանելու համար մենք ունենք շատ հայրենասեր զավակներ, որոնք այսօր կանգնած են եւ սամանի վրա, եւ այո, պատրաստ են հայրենիքին ծառայելու. Մենք ունենք ոչ միայն այդ հատվածը, հայրենիքին ծառայող, կրվող, պայքարող հատվածը, այլև ունենք մի խոշոր մեծ պատներ, ազգային մշակույթ, հոգևոր արժեք, որ ինչպես մեր Իսահակյանը մեծ վարպետն էր ասում, ես ձեզ ասում եմ, կգա ոգուսով և դու կթաղցեք ճոխ սեղաների շուրջ, այսօր այդ արժեքների նսեմացումը բերես նրան, որ Հայաստանում, այո, մեր ստանդավոր սերնդի մեջ, ժողովրդի մեջ ներմուծվեց այդ արհեստական ոգուսովը. Ուրեմն այդ ոգուսովի դեմ պայքարելու համար մենք ստեղծում ենք նոր բանալի. Նժդեհը օրինակ ասում էր, հայերիս մեջ կա մի խոշոր գանձարան, դա մեր տաղանդն է, մեր միտքն է, բայց հայերս այդ բանալին կորցրել ենք. Պետք է ձեռք բերենք, պետք է հիշենք, թե որտեղ ենք վահել. Ուրեմն ձեռք բերենք այդ բանալին. Ես հույս ունեմ, որ այսօր մեր սիրելի Վահրամին այստեղ հրավիրելով, մենք այդ բանալու որոնման աշխատանքները պիտի տանենք մեր ժողովրդի միջոցով, որպեսզի կարողանանք բացել մեր հոգու գանձերը. Այո, ես չէի մտածում, որ մենք Շուշի կկորցնենք, եւ այսօր ես այս տոնով կխոսեի. Շատ հիասքանչ խոսեցիք, շնորհակալ, ազդեցիք. Ես նաեւ կուզեի ավելացնել, սիրելի Ռուզաննա Սադրյան, ոչ միայն մեր ժողովուրդը, այլ այս եկող սերունդը պետք է շատ գնահատի իր թանկ տեսակը, իր անատոմիան, այսպես ասեմ, թանկ անատոմիան, որտեղ ամեն մի ժողովուրդ չի, որ ունի այս աստիճանի ձևած, չափած, արարված տեսակ. Այո, մենք 90-90-ից մինչև 94 թվականները այդ հաղթանակները նաև կարող են վերագրել այն տղաներին հերոս, որոնք շատ լավ էին ճանաչում իրենց տեսակը և շատ կրթված էին, որոնք Չարենցի, Շիրազի, Սևակի լույսը իրենց մեջ էին տանում, դրա համար մենք ունեցանք այդ հաջողությունը և կարող էր ավելի, այսպես ասեմ, ընդարձակվել, ցավոք սրտի թույլ չտվեցին. Բայց այս անգամ ճիշտ է, շատ անախորություններ եղան, բայց սա դա այն սերունդը չէր, ինչ եմ կամենում, որպեսզի այս սերունդը այնքան կրթվի և այնքան գնահատի իր տեսակը, իր տեսակը, իր դիմագիծը, անգամ իր աչքի մեծ բացվածքը, այն դեպքում կունենանք հաղթանակներ, այո, հնարավոր չի չունենանք, որտեղ առաջ կներեք, առաջ երբ որ երկու հոգով թուրքական, ասինքն հին հայկական գյուղեր էին, թուրքա բնակեցված, երկու հոգով էին գրավում, հիմա կարծես թե հակառակն է, թուրքերը տեսնում էին հայ, կամավորականին փախնում էին, իսկ հիմա հակառակը, շատ ցավալի է, բայց մենք պետք է ուղենք, ամեն ինչ անենք, որովհետև եթե այսպես շարունակվի, մենք գրեթե մեզ թվում է արդեն էլ երկրագնդի վրա փոքրանալու էլ չգիտեմ տեղ չունենք. Պետք է մի անգամից ընդլայնենք, թե չէ, այս ուղղությունը, երբ որ մենք այսօր ոչ թե մենք ենք ընտրել, այլ մեզ համար են ընտրել, այդ ռեակտորը պետք է կանգ առնի, ոչ թե գնալով նմազենք, այլ մենք պետք է գնալով ընդարձակվենք, համախմբենք մեր ազգային գաղափարախոսության շուրջ, նորից եմ ասում, մեր հոգևոր լույսի շուրջ,
Եվ կանենք ամեն ինչ։ Ես կուզենայի ձեր հայրենասիրական։ Գելի հայրենակիցն է Նոյան Տապանը կրկին եթերում է, եւ ես պարոն Թադեոսյան ձեզ պետք է խնդրեմ կատարեք Մոկաց Միրզան, եթե կարելի է, եւ որից հետո ներկայացնեք, թե ինչ ծրագրերով է գտնվում Հայաստանում։ Շատ բարի, մեծ սիրով իմ ամնա ընտրյալ, այսպես ասեմ, ստեղծագործությունն է, եւ շատ աչքին գնող, եւ շատ խորը ստեղծագործություն հայկականությամբ լի կատարեմ։ Օրներ ուրոպա լուսնի շապա գյաշտերիր ենք մարակյաբեն թղտի մեկով ջուզրու կաղքեն արին բերին մարակյավեն դվինի ձեր մոգաց միրզեն հազար կարտած կյաղցրի գլեզվեն էրամալ դեն շրից աչքեր գախըց չանեն կաղաբ գարմիր կույներ էսեն հազար տարում եւ կոմիտասի շատ նման։ Այսպիսի հարստություն ունեցողը չի հպարտանա հայ ժողովով։ Ես ինչ ենք անում, մեր մեջ քանիսը ունենք այսպես։ Մենք հզոր ենք իրենցով, այ պիտի հզորանանք, պիտի ոտքի կանգնենք։ Բամբ որոտանել խնդրում եմ, եթե հնարավոր է վարդանջով, եթե հնարավոր է, բամբ որոտանը, թո ժողովուրդը ոտքի ելնի, ժողովուրդը հասկանա, որ այսպիսի հզոր որդիներ ունի, և ես որդիներին պարտավոր եմ պաշտպանել հայրենիքը, որ այս որդիներին էլ պաշտպանեն։ Սիրելի Ռուզաննա, ես խոսք եմ տալիս, ներեք մի հարյուր անգամ, շուտով սպասում են իմ, ուրեմն, գործունեության բեմական, գործունեության 25-ամյակն է, ես ես ուղղակի խոսք եմ տալիս, որ գալիք նախապատրաստված համերների ժամանակ անպայման պետք է հնչեցնեմ և բամբորոտանը, և զարթնիր լաոն, և հայրիկ-հայրիկ երգը, այն երգերը, որոնք հնարավոր չէ, ուրեմն մոռացության մատնել, այո, ես ես ուղղակի խոսք եմ տալիս։ Ես մի փոքր ձեր ծրագրերի մասին, պաստորեն այստեղ համերգ եք ունենալու, ձեր գործունեության 25-ամյակին նվիրված համերգ եք ունենալու։ Սա տարբեր երկրներում է, 25-ամյակը այն բեմերում, որ ելույթ եմ ունեցել, այն երկրներում, մոտավորապես շատ երկրներ կան, ուղղակի գոնե 6-ից 7 երկիր պետք է նշի, մեծ մասամբ նշվել են, մոտավորապես մնաց 2 կամ 3 երկիր։ Ինչպես մեր սպորտսմեններն են մեր երկրագույնը բարձրացնում այլ հարթակներում, այնպես էլ մեր հայ երկիրը։ Այդպես եղավ, նաև Իսպանիայի դրոշի տակ եմ ելույթ ունեցել Զալցբուրգ քաղաքում։ Ուկրաինայում կարծեմ։ Ուկրաինայում։ Ռոտարու հետ եմ երկել Տայսիա Պավալի, Մալինի Նիկոլայև, այդ սովետական միության ժամանակվա ճանաչված էստրադային երկիչների հետ, եւ զուգ երկեր, եւ անհատական, եւ կարելի ասել 10-15 րոպեների ընթացքում ամբողջ մի պետություն էր ճանաչում արդեն։ Հա, եւ ելույթ եմ ունեցել այդ բազմաթիվ համերգների ժամանակ մոտավորապես 7-10 երկրների նախագահների ներկայությամբ։
նաև ներկա են եղել Հայաստանի նախագահի, ասենք, աշխատակազմով։ Մենք զանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիկին Մարի։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը, ողջունում եմ Տիկին Ասատրյան, Տիկին Ասատրյան։ Այո, լսում եմ ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ես երկու հարցուկ եմ, մեր Փաշինյանը որ գրած Մոսկվա, որ գրած Մոսկվա, հետ չի գնաց Մոսկվա, գնաց Ոսկե տեխնիկի դենա, թե որ գրած էր Ոսկե տեխնիկի չասես, որ լսեք ռուս ժողովուրդ, մենք 350,000 զո ենք տվել, 350,000 հայ ենք զոհ տվել, բայց պարոն Վանգը մորած այդ դեպիլի պետի դարած կտեցի թագարտի մեջը լավ չասկացակ ես պուտինի գրածել էի ճանում լավ ձեր երկրորդ հարցը լավ ձեր երկրորդ հարցը գիտեք ոգա այն բարդը քանդում է մեր երկիրը չեն ասկանում ես այդ ժողովուրդը այդ բարդը քանդում է լավ ես ստիպված եմ անջատել ժամանակի խնդիր ունենք հարցերը պարզ են ինչու Փաշինյանը գնաց Մոսկվա Ինչու Փաշինյանը քանդում է երկիրը Ուշոստաշ։ Քանդում է եւ ինչու կանգնեց կանգնեցնել այդ քանդման կարը։ Մտահոգությունը արդար է։ Ասեմ ձեզ, բայց այստեղ խնդիրը պետական քաղաքականության մեջ է։ Սա արարողակարգ է, պետությունը պետությունի հետ հարաբերություն է։ Ինքը չէր կարող կտրուկ ձևով դնել եւ ասել ես չեմ կարող։ Կտրուկ ձևով դնելու համար կան կտրուկ արարքներ։ Եթե մարդը պատրաստ է այդ արարքներին, ուրեմն պետք է ինքը դրան հենց այդպեսի պատասխան տար։ Բայց գնաց, որովհետև ստացել է նման հրավեր։ Սա հարգանք է ոչ թե առաջին անհատի, այդ տվյալ երկրի, տվյալ մեր զոհվածների, որովհետև այդքան նա իրավունք ունի, այդ պատերազմը որքան վերաբերում էր Ռուսաստանին, նույնքան նաև Հայաստանին, դեռ մի միլիոն էլ չկար հայ ժողովուրդը, բայց այդ մի միլիոնից այդքան զոհեր տվեցին։ Հլա մի հարցն են Ադրբեջանին, ինչքան զոհ է տվել, եւ մի 10 հոգի էլ չեն ունեցել։ Հասկանալի է, չեմ խոսում մյուս հանրապետության մասին, որ ընդամենը մի կռվող են ունեցել, բայց մեկ զինվորի մասին ֆիլմ նկարանեցին։ Այսինքն այսպիսի բաներ կան, մենք ինքը գնացել է ըստ երևույթին, լինենք ազնիվ եւ բարի եւ ասենք, որ գնացել է հարգելու մեր զոհերի հիշատակը։ Իսկ մյուսը, ինչ վերաբերում է նրա հրաշարականին, երեկ էլ նույնիսկ հավաքվել էինք, գրեթե շաբաթվա համարյա բոլոր օրերին կամ երկու օրը մեկ մեր անկախության հրապարակում լինում են հանդրահավաքներ, հանդես են գալիս նման կոչերով։ Ուրեմն հայ ժողովուրդը պետք է որոշի, որն է իր անելիքը։ Մենք պետք է ունենանք ազգային ծրագիր, հավատացեք, որ ոչ 1000 տարի, ոչ էլ այս 100 տարին, որ շրջափակման մեջ ենք գտնում, այսօր առավել քան, մենք ունենք ազգային ծրագիր, մենք ինչ ենք ուզում։ Ուզում ենք պաշտպանել մեր տարածները, ուզում ենք ապրել որպես առանցին հայկական պետականություն ու հայ ժողովուրդ։ Այս ծրագիրը խստորեն յուրաքանչյուր անձի անհատի մեջ պետք է լինի։ Պահանջելուց առաջ պետք է շատ գիտակցորեն մտածել ինչ անել, ոչպես հոնքը սարքելու փոխարեն աշնել հետը չհանենք մեր երկրում։ Այո, շատ մեր սրտին, մեր հոգուն մոտ, ավելի շուտ ոչ թե մոտ, այլ օտար երևույթներ են մեր հանրապետությունում։ Հաղթանակի զբոսայգում էր բավականի ռուսական դրոշները։ Այո, ես ասեմ նաև, Արցախում էր, որ նույնիսկ մեր Նեմեսիսի հուշարձանը, տղաների հերոսների հուշարձանը կառուցելուց հետո Թուրքիան սկսեց վայրահաչել։ Այո, ես այսպես եմ ասում։ Այդ ինչու Աթաթուրքի անունով երեկ մյուս օրը հենց Շուշիի հաղթանակի, մեր հաղթանակի օրը մեր դժվար Ալիևը Աթաթուրքիանով փողոց է կոչում։ Դե վերացրեք, ուրեմն Աթաթուրքի հուշարձանները Թուրքիայի բոլոր այն վայրերից, որտեղ դրել եք ու հպարտանում եք իրենով, նա ձեր ոգին է, իսկ Նեմեսիսի տղաները մեր հայոց պայքարի արդարության ոգին է։ Սողոմոն Թելենյանին նույնիսկ Գերմանիայի դադարանը մեղավոր չճանաչեց։ Դուք եկել եք մեզ, ասում եք, այդ հուշարձանը հանեք։ Մի բան էլ սպառնում են, որ հետագայում իրավունք չունեն հայկական ոգին վերացնելու կուրս են ընդունել մշակութային արժեքների իմաստի նպատակի արժեքների ուղակի խոր ճգնաժամ է սկսվել, որի համար ժողովրդի տարբեր երանգներ տարբեր տեղերում ոտք են կանգնում։ Ուրեմն կա նաև մեկ փաստ. հայ ժողովուրդը
այս 30 տարիների ընթացքում դեգրադացիային ենթարկվեց եւ նա իր ճիշտ ու սխալը լավ չի պատկերացնում։ Նախապես մեզ այնպես հեռացրեցին մեր ոգուց ու մեր էությունից, բացելով դարպասները արդ երկրի առաջ եւ այնտեղից Ալեն Դալեսի եւ Գնդապետ Դանի ուղերձները այնպես Հայաստանում դարձրեցին պարտադիր իրականություն, որ այսօր այս ժողովուրդը իր ճշտի ու սխալի այս ինչպես ասում են մուրճի ու սալի արանքում կանգնած տարապում է։ Այնուամենայնիվ կան սթափ մտածողներ եւ ես կարծում եմ, որ այսպես չի մնա։ Հայը չի կարող, հայը այն լճի ջուրը չի, որը չի հոսում, հոսող ջուր է հայը, որով նրա ակունքները գալիս են ջրերից, չմոռանանք, որ Սանասարը Քուրքիկ Ջալալին հանեց ջրից հղիացավ ծովինարը։ Մենք մաքուր ջրի ժողովուրդ ենք, մենք հոսող ժողովուրդ ենք, մենք այդ հաղթանակը կտանենք, այնպես որ հայրենակիցներ, մի անհանգստացեք, երևի թե մի 10 օր հետո ես նորից կգամ, ելույթ կունենամ եւ ձեզ ասելիք կունենամ, կասեմ։ Ձեզ ես ինչ կավելացնեք Վիկին Ասատրյանի։ Ցավոք սրտի, այնպիսի տպավորություն է, ոնց որ թշնամին է մեզ ղեկավարում։ Այո, հա, ցավոք սրտի։ Այսինքն ինչ կարգադրում է։ Այո, այո, այս կատարողները ուղղակի կատարում են այն, ինչ որ իրենց տելադրում են, ցավոք սրտի նրանք մեր մեջ են։ Պետք է կարողանանք մենք հայկականությամբ կանգնեցնել այդ ռեակտորը, որպիսի վաղը միսօրը էստաֆետան, այսպես են ասում, անցնի մեր ազգայնականի ձեռքը։ Այո, մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Եվ ինչ է նշանակում միլիոն ու կես կամ ավել հայ կոտորել, այդքան անմեղ երեխաների, այդքան կանանց ծերերի այդ կոտորել, եւ իրենք նացիստ չեն, հա, իսկ մենք ստիպված մի քանի վրեժարուի համար, որոնք ուղղակի ցանկանում էին իրենց գեները բնաջնջել էին, գոնե որ մեր այս տեսակը ապրի, մենք կոչվում ենք նացիստներ։ Դա նրանից է, որ երբ որ մենք միաբանվենք եւ ուժեղ լինենք, այդպիսիները կփախնեն այնտեղից, որտեղ որ մենք ենք ժամանակին ապրել։ Դրա համար եք ասում, որ պետք է եկող սերունդը գնահատի իր թանկանատոմյան, իր տեսակը։ Այո, այո, դա առաջական տեսակ է, որտեղ նայում եք քոչվոր ցեղեր կան, ունեն աչքեր, դա միայն նայելու համար է, բայց աչքի նման չի։ Այո, եւ մանավանդ որ 18 թվականին, Վարդան ջան, 18 թվականին Թուրքիան իր պետական ուրեն դատեց Եղեռնի 5 մասնակիցներին, Ջեմալ, Թալյաթ, այդ դրանց, այդ սկզնական այդ երի թուրքերի ներկայացուցիչներին, որոնք իրականացնեցին այդ դատեց եւ մահապատիժ նշանակեց, բայց 25 թվականին կարծեմ Թուրքիայի դատարանը նրանց արդարացրեց այդ քայլը։ Եթե դուք մահապատիժ եք նախատեսում հայի ողջունական պետք է անեն, ինչու եք դուք հայերին մեղադրում այդ հարցին։ Այո, որտեղ գլոբալ այդ սխեման, որ կա, այդ սխեման իրենք դա շատ վաղուց են ստեղծել, այդ տեսակը, որը կոչվում էր արդեն 666 այդ ժողովուրդը, այդ տեսակը շատ հազարամյակներ առաջ էր արդեն սկսել իր վրեժխնդրությունը այս արիացի ժողովուրդ, մեր արիացի ժողովրդի դեմ պայքարելու, եւ եղել են շատ կոտորածներ, որոշ չափի նաեւ եղերներ եղել են, բայց դե մինչեւ 15 թիվը դա ամենախոշորն էր, իրենց թվաց, որ արդեն վերջացավ, կպրծնեն մեզանից, բայց իրենց մեջ չհասկացան, որ այս տեսակը առաջական տեսակ է, սա կամքն է առաջի, որ մենք կանք որպես մարդկային անատոմիայով, մարդու անատոմիայով ստեղծված, եւ դա հնարավոր չի վերացնել։ Եվ այս ամենը, ինչ որ մենք հիմա քարոզում ենք, պայքարում ենք, ուսումնասիրել ենք տարիներով, ուղղակի դասընթաց լինի մեր սերունդների համար, որպեսզի մենք արդար եւ ուժեղ սերունդ ունենանք, հա, ոչ թե ասենք բանելի այդ ռաբիզա պաշտություն, թեթեվ իշխոր ժանրի բաներ, տաշի տուշիներ, որը պետք է վերածվի կամ գնա մղվի ամենավերջի պլանին, հանրային հերոստատեսություն չբարձրանա, գոնե ամոթ է, հա, ես չէ, որ այդտեղ պետության անելիքներ կա։
Այդ ամենի մասին, եթե խոսում ենք մարդիկ մի կտոր հացի համար գտան իրենց ճանապարհը վաստակելու, ապրելու, ոմանք լքեցին հայրենիքը, ոմանք մնացին եւ Իրանում սկսեցին ընդհանրապես իրենց ընտանիքները ապահովել։ Այո։ Ցավոք սրտի չեմ կարող նրանց մտահոգական անվանել, որոնք ասենք շատ բան հասկանալով, գիտակցելով չպայքարեցին, այլ ընդհակառակը դարձան այդ ուժերի գործակալները։ Եվ կոչ եմ անում վերադառնան չծառային այդ չար ուժերին, որոնք տանում են ազգի կործանման բնաջնջման։ Տիկին Ասատրյան, տեսեք, Ադրբեջանի մասին խոսում են, որ նա պատրաստվում է էթնիկ զտում կատարել հենց Արցախում, դրա մասին հենց արցախցիներն էլ են խոսում եւ շարժում են սկսել։ Վարչապետ Նիկո Փաշինյանն էլ է այդ մասին խոսում։ Մենք խոսում ենք արտաքին ուժերի մասին, որոնք փորձում են մեզ վերացնել, այն չեն խոսում կամ չեն կարողանում արդարացիորեն ներկայացնել այն ուժերին, ովքեր ներսից են անում այդ ամենը, չէ՞ որ մշակույթ, այսօր մենք մշակույթի նախարարություն չունենք, մշակույթի լավագույն ներկայացուցիչներ ունենք, ովքեր լքել են երկիրը հենց այդ անարդարությանը կամ պայքարելու համար, ինչ պետք է անենք, որ կարողանանք այս մեր հոգևոր արժեքները վեր բարձրացնել, այս ներքին էթնիկ զտումը կանգնեցնել։ Հիմա տեսեք խնդիրը ինչու՞ է։ Մենք 4 րոպե ժամանակ ունենք։ Այո, պատահաբար չէ, որ ես ասացի, որ հոգևոր արժեքների վրա է հիմնված մեր ժողովուրդը, եւ նա պետք է սրբորեն պաշտպանի եւ կրի իր մեջ, իր երեւության մեջ, իր անատոմիայի մեջ։ Մեծ փիլիսոփա Նիցշեն ասել է. Առաջի եւ երկրորդ պատերազմների ժամանակ Աստված մեռավ։ Ես ասում եմ, որ հիմա այս նոր երրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, թող ոչ ոք չասի, որ սա երրորդ համաշխարհային պատերազմ չի, ռուս-ուկրաինական այս պատերազմը, պատերազմները արաբական գարուններով, մինչև վրացական վարդերով ու չգիտեմ ինչերով, մինչև Հայաստանի թավշյա հեղափոխություններով, այս բոլորը նոր համաշխարհային վերափոխման, տարածքային նոր բաժանումների, նոր պետությունների ստեղծման ժամանակաշրջան է, եւ այստեղ այս փոքրիկ մի բուռ Հայաստանը, այս լինելով միջանկյալ տեղ գրավելով պետությունների տարածքային տեղակայման գտնվելու վայրի պատճառով, ինքը ընկավ կարծես թե այդ հարվածի տակ, մանավանդ որ նա արհեստականորեն ստեղծված ընդամենը 100 տարեկան Ադրբեջանը, ընդամենը 100 տարեկան Ադրբեջանը, որը այ հենց այդ Ատաթուրքի շնորհիվ ստեղծված թուրքական պետությունը, որը ստեղծեց Հայաստանի թիկունքում, հետագայում այս մի բուռ Հայաստանն էլ, որը ընկած էր այդ միջանկյալ գոտում, սա էլ վերացնելու խնդիր ուներ։ Ուրեմն, որպեսզի այս երրորդ համաշխարհայինի ժամանակ էլ Աստված չմեռնի, հայերս, որ առաջին քրիստոնեություն ընդունած ժողովուրդն ենք, մենք պարտավոր ենք վերականգնել մեր ներսում քրիստոնեությունը որպես մեկ միասնական ազգային ոգի, ազգային ստեղծելու նախապայման, որպես նաև այո հոգևոր արժեք, մենք չմոռանանք, որ երբ մեր պետությունները գոյություն չեն ունեցել, եկեղեցին շարունակել է հայկական հոգևորը պաշտպանել, ուրեմն պետք է հավաքվենք այդ հոգևոր երևույթիներ շուրջ, վերադասիրակենք, վերակրթենք մեզ, ինչպես որ եղել ենք մինչև այսօր, դարը փոխվել է 21-րդ դարում։ Մենք պետք է նոր մտածելակերպով, աշխարհի լեզվով խոսենք աշխարհի հետ։ Այսօր մեր նպատակը սա պետք է լինի, ոչ թե պետք է կծկվենք, խոնարհվենք, ենթարկվենք, անընդհատ ենթարկվողին ենթարկեցնում են։ Բավական է այդ զոհի կարգավիճակը դարձնել կրավորական մեր սերունդի համար, այլևս այդ սերունդը չկա, չպետք է լինի, սա այս զոհերը, որ տվեցին 4-5 հազար, այս զոհերը, այս հաշման տաբները եւ այլն, սա արվեց հայ ժողովրդին իր սեփական գոյապայքարից հեռացնելու համար։ Այս գոյապայքարը մշտապես եղել է, ոչ մեկի մտքով թող չանցնի, որ հայ ժողովուրդը այսպես լուռ ու մունջ այդ բոլոր բաները կտանի։ Մենք հիմա ուժ ենք հավաքում, ուժ ենք հավաքել, ունենք եւ պայքարի հնարավորություն, եւ այդ ամենը առաջիկայում պարզ կլինի։ Ես ժողովրդին կոչ եմ անում արիության, ստապության, համբերություն ունենալ, ճիշտ գործել, քիչ խոսել, աշխատանք տանել, օգնել այն մարդկանց, ովքեր որ ձեռք են զարնում երկրի բանակին, կանգնել բանակի կողքին, որպեսզի հետո կարողանան կանգնել մեր պետության կողքին եւ հզորացնել մեր պետությունը։ Ու նաեւ այսպիսի տաղանդներին, այսպիսի հզոր անձանց միջոցով կարողանանք ազգի անհատականությունը
նշել միջազգային հարթակներում, բարձրացնել ազգը մեր իսկական մշակույթի ազգը, դարձնել իսկական տաղանդավոր հայկական ազգ, երևելի ազգ. Մենք եղել ենք թելադրող ազգ, մենք եղել ենք նախախանամության կողմից մայր ազգ, եկեք մենք, այո, խուսափում են այսօր շատերը իրենց անցյալից, եկեք չխոսած։ Ուսկին Հասատրյան մեր ժամանակը ավարտվեց, եթե ինչ-որ բան եք շատ կարճ։ Ես ուղղակի Տիկին Հասատրյանին, չգիտեմ, իմ արյունս ինչպես է գնահատում, այդ սիրում եմ իրենը, և մեր ժամանակների այցեմնիկն է ինքը։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր տաղավարում հյուրընկալելու համար, հետևենք զարգացումներին, հարգելի հայրենակիցներ, հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։ Շնորհակալություն։